ձեզ, ես այսօր պիտի անեմ փորձ։ Զիպ տոպրակով և մատիտներով և ջրով։ Ես լցրել եմ զիպ տոպրակի մեջ ջուր։ Եվ պիտի տեսնենք, ջուրը թափում է, թե չի թափում։ Իսկ ե՞րբ պետք է թափվի, Արփի, ի՞նչ պետք է անես։ Պետք է ծակենք զիպ տոպրակը մատիտներով։ Ահա, հիմա ես քեզ կօգնեմ, լավ։ Ահա։ Ու տեսեք, որ չի թափում։ Շատ ապրես, Արփի։ Շատ հետաքրքիր փորձ։ Stay tuned.